when Cafesjian Arvesti Kervorum, I saw Iceland Sasuntsi Davit Portezis Ramon, Terevelum, Gerard Cafesjian Havakamtsuits, Pudutyan, Hrashkvet, Tsadutsun. Ինչպես տեսնում եք, ցուցադրության ներկայացված են հավաքածուից եւ բնական քարեր, այսինքն զուտ բնության ստեղծագործություն եւ նաեւ մարդկային միջնորդությամբ ստեղծված աշխատանքներ։ Կարծես ցուցադրությունը փորձում է ցույց տալ մարդու եւ բնության համագործակցությունը ստեղծագործական առումով։ Դուք կարողանալ բազմաթիվ նմուշների հետ քարացած բայտ օրինակ օցակար ձյալցանակար, տարբեր ժեոդներ, ամեթիստ, Վագրի աչք կոչվող աստվարական հետաքի նմուշները, շատերի համար սրանք նորություններ են, երբելիցե ապը չենք ունեցել տեսնելու։ Եվ շնորհիվ պարոն Գաբեսյանի հավաքածուի ներկայացումը մեր հանրությանը։ Միջոցառումը այսօր, որ շարունակվելու է, սկսվում է ցուցադրության բացմամբ, որը դեռ առաջ ունենանք մի քանի րոպե ևս նայելու, այնուհետև կբարձրանանք միասին մեր տեղ հատուկ միջոցառումների սրահ, որտեղ տեղի ունենա դասախոսություն։ Մենք այսօր հրավիրել ենք մեր երկրաբանական թանգարանի տնօրեն Գայանե Գրիգորյանին, ով կկարդա շատ հետաքրքիր դասախոսություն, ինչպես նաև Հայաստանում առկա այս բնական քարի մասին, այս գերեզգության մասին կներկայացնի, որտեղ ոչ միայն Ավստրալիայում, Չինաստանում, այլ տարբեր աշխարհակայքներում կան, այլ մեր ներքում նաև թաքնված գործեր կան, որոնց մասին մենք սիրով կներկայացնենք։ Այնուհետև դասախոսումից հետո մեր երեք սնորդների հարթակում արտաքին հատվածում կունենանք թեթև դասախոսություն, կկիսվենք մտքերով, փոխանակենք մեր տպավորությունները եւ կավարտենք միջոցառումը։ Շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք։ Խնդրում եմ ևս մի քանի րոպե վայելեք եւ միասին բարձրանալ մեր հատուկ միջոցառումների սրահ։ Բարի երեկո, հարգելի հյուրեր, ուրախ ենք ձեզ ողջունելու Գաֆեսյան Արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում։ Քիչ առաջ դուք հնարավորություն ունեցաք ծանոթանալու մեր նորաբաց ցուցադրությանը՝ բնության հրաշքներ, որի շրջանակներում ներկայացված է մեծ բարերար պարոն Ջերարդ Գաֆեսյանի անձնական հավաքածուում ընդգրկված մի շարք հետաքրքրաշարժ միներալների, հնագիտական գտածոների, երկրաբանական հանքանյութերի հավաքածու, որը ինչպես երևում է, բնության կերտած իսկական ստեղծագործությունները եւ բնությունը կարծես հենց ինքը արվեստագետ լինի, ինչպես նաեւ մարդ բնություն փոխ համագործակցության արդյունքում եւ բնությունից ոգեշնչման արդյունքում ծնված որոշակի ստեղծագործություններ։ Ցուցադրության շրջանակներում մենք նաեւ ունենք մեր ավանդական հանդիպում արվեստի հետ շարքը, որի շրջանակներում այսօր ձեզ համար դասախոսություն կընթերցվի։ Դասախոսությունը կվերաբերի այն ենթախմբին, որը ներկայացված է, այսինքն դրանք կվարցերն են, միներալներն են եւ ոչ միայն ցուցարության շրջանակներում ներկայացված ընտանիքը, այլեւ այն միներալները, որոնք կան նաեւ Հայաստանում։ Դասախոսությունը կընթերցի Գիտությունների ազգային ակադեմիայի երկրաբանական գիտությունների ինստիտուտի երկրաբանության թանգարանի տնօրեն Գայանե Գրիգորյանը։ Բարև ձեզ, սիրելի հյուրեր, այսօր բոլորս մեկ անգամ եւս տեսանք բնության այն հրաշքը, որը կոչվում են քարեր։ Քարերի աշխարհը շատ զարմանահրաշ է, եւ այսօր ես ձեզ հետ միասին փորձեմ մի փոքր դասախոսություն, որը ավելի կընդլայնի ձեր գիտելիքները քարերի նկատմամբ։ Քարերը բնության մեջ շատ ավելին են, 3500-ից ավելին են, եւ յուրաքանչյուր տարի նրանց թիվը ավելանում է 5 կամ 10 հատով, որոնք բոլորը գեղեցիկ են, զարմանահրաշ, մեկը մյուսից ավելի յուրօրինակ։ Այստեղ մենք ունենք նմուշներ, որոնք առաջացել են մակերևույթի վրա, սրանք սյունաձև բազալտներն են, եւ տարբեր երկրաբանական process-ների հետևանքով նրանք կարող են առաջանալ եւ երկրի մակերևույթի վրա, եւ ընդերքի խորոչներում կարանձավային այսպիսի առաջացումներ, որոնք կոչվում են ստալակտիտներ, ստալագմիտներ, եւ կարծում եմ, որ բոլորդ հաճախ տեսած կլինեք այս հրաշքները։ Մենք այսօր ձեր հետ դիտեցինք կվարցի խմբի միներալներից մի քանիսը, եւ ինչ է իրենից ներկայացնում կվարցը։ Սա պարզագույն մի
միներալների խումբ է, որ բաղկացած է ընդամենը սիլիցիում O2-ից, եւ երկիր մոլորակի վրա ամենաշատ տարածված միացությունն է։ Նա բնորոշ է իր կարծրությամբ, բավականին կարծր միներալ է համարվում։ Այս ընտանիքը շատ հետաքրքիր է նրանով, որ ունի բազմաթիվ տեսակներ, եւ նրանց տեսակները հասնում են 200-ի։ Մի ընտանիք, որտեղ սիլիցիումո 2-ը արտահայտվեց ամենատարբեր գույներով, ամենատարբեր ձևերով։ Բնությունը ստեղծեց մի ընտանիք, որտեղ եթե ցանկացավ միներալը, այստեղ հանդես եկավ բյուրեղների ձևով, որոնք սովորաբար անվանում են վեցանիս բյուրեղներ կամ այսպես ասած հեքսագոնային բյուրեղներ։ Այստեղ դուք տեսնում եք նաև միներալի մեկ մյուս արտահայտման ձևը, որը կոչվում է դրուզաներ, եւ ներքևում մենք շատ գեղեցիկ դրուզաների հանդիպեցինք։ Կվարցի դրուզաները կամ լեռնային բյուրեղ, յուրաքանչյուր միներալը ունի իր անվանումը կախված գույնից, եւ կվարցի խմբի միներալները տարբեր իմերսիոն խառնուրդների հետևանքով կարող են ձեռք բերել տարբեր գույներ։ Այստեղ մենք միասին դիտենք ամենագեղեցիկ բրազիլական ամեթիստները, հայտնի Մինաժ Ժայրեսի հանքավայրից։ Նրանց արտահայտման ձևերը ինչպես տեսակ կլինեն մոնոբյուրեղներով եւ տարբեր բյուրեղներով։ Կախված խառնուրդներից կարող ենք հանդիպել վարդագույն կվարցի, նաեւ կանաչ կվարցը պրեզեմ անունով, որոնք իրենց ակնագործական անվանումներով շատ տարբեր են։ Այստեղ նույն արտահայտման ձևեր ասեղնաձև բյուրեղներով կարող են լինել, կամ տեսակներ, որոնք թելավոր տեսակներ, որոնք կարծես թե Վեներայի մազերը լինեն հարաճած բյուրեղի մեջ, որոնք նիստավորելուց հետո գրեթե բոլորի կողմից, հատկապես գեղեցիկ սեռի կողմից միշտ կրում են եւ հաճույքով դրանք օգտագործում։ Շատ մոգական հատկություններ կապել են այս խմբի միներալների հետ, եւ իզուր չէ, որ դեռևս անհիշելի ժամանակներից մարդիկ միշտ կրում են եւ որպես օգտագործում թալիսմաններ, ինչու՞ չէ նաեւ այս բոլորի հիման վրա եկավ լիթոթերապիայի գաղափարը, որը մինչեւ այսօր կարծես թե օգտագործվում է։ Ըստ գույների նրանք լինում են դեղին, օրինակ այստեղ մենք տեսնում ենք ցիտրին տեսակը, որը ներքևում եւս մենք հանդիպեցինք, եւ գեղեցիկ զարդարվեստում օգտագործվող միներալներ։ Ծխագույն կվարցը, կապույտ կվարցը, եւ իհարկե ըստ գույնի առումով նրանք սպիտակից մինչեւ սև կարող են հանդիպել, եւ ամենավերջում եզրափակվում է սա սև կվարցով, որը անվանում ենք նաեւ մորիոն։ Ունենալով տարբեր կառուցվածքային ձևեր, նրանք կարող են առաջացնել վագրի աչք, եւ հատուկ հղկման ձևով մենք կարող ենք այդ երևույթը ակնառու տեսնել, եւ դուք ներքևում եւս շատ գեղեցիկ տեսարաններ տեսակ հենց վագրի աչքի ձևով։ Այստեղ նաեւ ոչ գաղտնաբյուրեղային կամ ոչ բյուրեղային ագրեգատային ձևով հանդիսացող նարնջագույն կվարցն է։ Կվարցային ավազներ, որոնցից մենք ստանում ենք հիմնականում ապակին, այն հանդես է գալիս նաև հասպիսների, յաշմաների ձևով, տարբեր գույներով, կարմիրից մինչև կանաչ։ Եվ խորոչներ, որոնք ըստ բյուրեղի չափերի կարող են լինել մի քանի սանտիմետրից մինչև, այ ահա նկարում ինչ որ ձեզ երևում է։ Կան կվարցի որոշքա տեսակներ, ներքևում ևս մենք տեսանք օպալի տեսակներ, որոնք պարունակում են ջրի հատիկներ, որի շնորհիվ շատ հետաքրքիր մի իրիզացիայի երևույթ է առաջ գալիս, կարծես թե ջուրը գնդիկներով շրջա արևի ճառագաների ներքո նրանք հաջորդում են, եւ ծիածանի բոլոր գույներն են այստեղ երևում։ Եվ ի վերջո այս բոլորը ծառայում են մեզ բոլորիս զարդարում իրենց գեղեցկության փայլով, գույնով, նոշուկ հաղորդում ցանկացած կնոջը։ Օնիքսի վազաներ, որոնք եւ Հայաստանում շատ հարուստ են, օնիքս, որ առաջանում է
հանքային ջրերի հոսման հետևանքով նրանցից նստած նատրիումի առաջացումներից։ Մարմարներ, որոնք արդյունք են երկրաբանական մի պրոցեսի, որը կոչվում է վերաբյուրեղացում, եւ ծովային գրաքարերը վերաբյուրեղանալով կարող են վերածվել այսպիսի հրաշք ապարների, որոնցով Հայաստանը բազմաթիվ հանքավայրեր ունի եւ շատ հարուստ է համարվում։ Քարացած ծառ։ Քարացած ծառ, որը Հայաստանում եւս բավականին տարածված է, եւ ի տարբերություն այն քարացած ծառի, որ մենք ներքևում դիտեցինք, Հայաստանում առաջացել են այսպես ասած պալեոգենի ժամանակաշրջանում, սա երկրաբանական մի ժամանակաշրջան է, որը գրեթե 3 միլիոն տարի առաջ էր։ Եվ հրաբուխների հրաբխային նյութը ներծծվելով փայտի մեջ վերածվում մի քարացուկի, որ ահա այսպես երկար տարիներով կարող է գոյատևել եւ անգամ ոչնչով չխանգարելով այն աճման գծերին, որոնք շատ պարզ երևում են նկարում։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ մեզ բոլորիս եւ շնորհակալություն հայտնում այն բարերարներին եւ նվիրատուներին, որոնք ցուցահանդեսում ավելացնում են իրենց անձնական նմուշներով եւ իհարկե այն գեղեցկությունները, որոնք ստեղծում են բնությունը, պարտավոր ենք եւ շատ հաճելի է, որ մենք դիտում ենք։ Շնորհակալություն բովանդակալից դասախոսության համար։ Ես ցանկանում եմ նշել եւս մեկ անգամ, որ ցուցադրությունը, որ բացվեց այսօր, գրում է բնության հրաշքներ վերնագիրը, եւ այն վաղը ամսի 4-ին անվճարը լինելու, տևելու է մինչեւ դեկտեմբերի 29-ը եւ անվճարը լինելու նաեւ վերջին 10 օրերի ընթացքում։ Ընդհանրապես պարոն Գաֆեսչյանի հավաքածուն շատ ընդարձակ է եւ սա միայն մի մասն է, նույնիսկ հենց միներալների հանքանյութերի տեսանկյունից։ Եվ ինչպես տեսնում ենք, Հայաստանը բարերարների շնորհիվ է նաև հնարավորություն ստանում ծանոթանալու նման ստեղծագործություններին, ինչպես երկրագիտության թանգարանի դեպքում, այնպես էլ Գաֆեսչյան արվեստի կենտրոնի պարագայում։ Ցանկանում եմ եւս մեկ անգամ նշել, որ հանդիպում արվեստի շարքը կշարունակվի, ամեն ամիս մենք կունենանք նմանատիպ հանդիպումներ, շուտով մենք նաև նոր ցուցահանդես ենք ունենալու, որի մասին դուք հավելյալ տեղեկացված կլինեք, կարող եք հետևել մեզ մեր կայքեջի միջոցով, մեր Facebook-ի սոցիալական ցանցի միջոցով, էջի միջոցով, եւ եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ։ Ես ձեզ նաև ցանկանում եմ հորդորել, ինչ որ ձևով մեզ անդամակցել, դառնալ Գաֆեսչյան արվեստի կենտրոնի մեծ ընտանիքի մի մասը եւ ձեր ներդրումը ունենալ արվեստի զարգացման այն գործում, որ մենք այժմ տանում ենք։ Շնորհակալություն ուշադրության համար, այժմ բոլորիդ հրավիրում ենք փոքրիկ հյուրասիրության 3 սուզորդների հարթակում։ Հաջողություն։